Փառք Տիրոջը։ Թղթերս շատ է։ Անցած անգամ մենք խոսեցինք մի հարցի շուրջ, որը վերաբերում էր այն տանը, որը չփլվեց։ Եթե մի տուն կար, որը չփլվեց, նշանակում է մի տուն էլ կար, որ փլվեց։ Որ տունն էր, որ չփլվեց, այն տունը, որը կառուցված էր ժայռի վրա։ Իսկ որ տունն էր փլվեց, որը կառուցված էր ավազի վրա։ Տեր Հիսուսը շատ հստակ բացատրեց, առանց փակագծերի, առանց երկիմաստ խոսքերի, որ իմաստուն մարդը, ով իր տունը կառուցեց ժայռի վրա, նա էր, ով իմ խոսքերը լսեց ու կատարեց։ Շատ պարզ, հասարակ ձևով լսեց ու արեց։ Հիմար մարդը լսեց, բայց չարեց։ Ինչ հեշտ է, չէ՞։ Ֆրազ երևում է, այս մարդը հիմար է, թե իմաստուն։ Եթե մենք լսում ենք Քրիստոսի խոսքերը եւ հնազանդվում ենք, կատարում ենք, դու արդեն քո հիմքը սկսեցիր դնել ժայռի վրա։ Եվ մենք կանգ առանք, որ ամուր հիմքը շատ կարևոր է, որովհետև քո տան ամբողջ կառույցը հենց այդ հիմքի վրա է հենվելու։ Եթե թույլ եղավ հիմքդ, այդ հիմքը չի կարող դիմանալ։ Բայց միայն ամուր հիմք ունենալը դա դեռ բավարար չէ, եթե քո կառույցը ճիշտ չէ։ Դու կարող ես լավ հիմք ունենալ տան, բայց լավ կառույց չունենալ։ Օրինակներ բերեցինք, թե ինչպես այդ տունը փլվեց, երբ որ կառույցը ճիշտ չէր, երբ որ ցեմենտը ճիշտ չէր տրված, չէ, երբ որ քարերը ճիշտ չէր շարված, որ այդ մարդու շուղուլը ծուռ էր, ելնում եք, գիտեք շուղուլն էլա ծուռը։ Այսինքն սա էլ է շատ կարևոր, որ մեկի կտուրը խախուտ էր, ամբողջ երեկավ լսվեց տունը, նորից պատերը թրջվեցին, ձմեռը սառավ, սեղմեց, ընդարձակվեց, քարերը իրարից անջատեց, վերջը փլվեց այդ տունը։ Ուրեմն կարևոր է նաև կառույցը։ Հիմա մենք մի փոքր կանգ առանք, որ այսօր քրիստոնեությունը բաժանված է երկու մեծ թևերի, որոնց մի մասը ընդունում են միայն հռչակումները, Քրիստոսի կատարածները, Հիսուսը էս արեց մեր համար խաչվեց, մեր համար հարություն առավ, մեծ օրհնություն։ Սրանք բոլորը ճիշտ են։ Այո, այդպես է։ Տերը մեզ համար շատ մեծ բաներ է արել, որը կարիք ունի հռչակելու։ Բայց որտեղ հռչակես, ում հռչակես, սա է կարևորը։ Հռչակի նրան, ով չգիտի այդ մասին։ Հռչակի, որ Քրիստոս քո մեղքերի անցանքների համար մեռավ։ Հռչակի, որ դու դժոխքի դատապարտված մարդ ես։ Դու կարիք ունես փրկագնության, իսկ Հիսուսը պատրաստ է քեզ փրկել։ Փրկությունը որպես ձրի պարգև տվեց Աստված բոլոր իրեն հավատացողներին համար։ Եվ նրանք, ովքեր հնազանդվում են ավետարանին, պիտի փրկվեն։ Սրանք լավ է, որ հռչակում ես, բայց երբ որ մարդը գալիս է Քրիստոսին եկեղեցում, ինչ իմաստ ունի ամեն օր ես կամ ասեմ Տերը ինչ արես մեր համար, ինչ արես։ Չես ասես, հետրակ եղբայր, արդեն 100-րդ քարոզն է, որ դու այդ մասին ես ասում, Տերը ինչ արեց։ Ուրիշ բան չկա գրված։ Ես կասեմ, որ ոնց չկա։ Նաև պետք է մենք հասկանանք, բա մենք ինչ պետք է անենք Տիրոջ համար։ Այսինքն, երբ որ դու հռչակում ես Քրիստոսի կատարածը, սա առաջին փուլն է, որ դու գալիս ես Քրիստոսին, բա ինչ պետք է անեմ ես։ Սա այն է, ինչ մենք պետք է նաև սովորեցնենք նրանց, ովքեր արդեն եկել են Քրիստոսին։ Մարկոս ավետարան 16-15 խոսքում գրված է. գնացեք եւ քարոզեցեք փրկության ավետարանը բոլոր ստեղծվածներին։ Իսկ Մատթեոս ավետարան 28-20 ասում է. գնացեք եւ սովորեցեք այն խոսքերը, որ ես ձեզ ասացի։ Եթե այս երկու ավետարանի խոսքերը բերենք, կպցնենք իրար միացնենք, ստացվում է, որ գնացեք քարոզեցեք արքայության ավետարանը բոլոր ստեղծվածներին եւ սովորեցեք այն խոսքերը, որը ես ձեզ ասացի։ Այսինքն եւ քարոզում ես նրա կատարածները եւ սովորեցնում ես, թե ինչով պետք է ապրի եկեղեցին։ Կարևոր է սա թե ոչ։ Այլապես եթե Քրիստոս քո համար խաչվեց, մեղքերդ ներեց, դու նորից պետք է շարունակես նույն մեղքերի, անիրավությունների, հանցանքների, կռապաշտության, ամբարշտության մեջ, Քրիստոսի արածը ո՞րն էր։ Եկավ քո մեղքդ արդարացնելու, եկավ քո ամբարշտությունը արդարացնելու,
Դուք չեք զգում, որ սա Աստծո բնույթը չէ։ Աստված այդպեսին չէ։ Աստված չի անդրժում մեղքը, ատում է մեղքը, զզվում է մեղքից։ Մեղքի պատճառով երկրը ջերերով կործանեց։ Մեղքի պատճառով Սոդոմ Գոմոր քաղաքները կործանեց։ Մեղքի պատճառով երկրագուտը վերջի անգամ պետք է կրակով լուծվի, լրի ոչնչանա անցնի։ Եկա որ քեզ ասի կնայեմ երկինքի թակավորության մեջ դու նույնիսկ մեղ գործելով պետք է մանկաս, որտեղ այնտեղ շնորհքն ավելի մեծ է։ Քավլիցի։ Պողոս արաքյանն ասում էր մենք որ մեղքին մեռանք ինչպես տակավին ապրենք նրա մեջ։ Եվ Տիրոջ խոսքն է որ սուրբ եղեք, քանի որ սուրբ եմ ես, առանց որի մեկը չի տեսնի Տերը։ Առանց որի, առանց սրբության մի մարդ չի լինի, որ Տիրոջը տեսնի։ Եվ Երանի սրտով մաքուրներին, որոնք պիտի տեսնեն Աստծուն։ Ուրեմն սրանք կարևոր բաներ են։ Այսօր ուզում եմ շարունակենք, ավելի շուտ սկսենք 2 Պետրոս 1:5-11 խոսքը։ Ես կկարդամ այս խոսքերը մի քիչ դանդաղ, հետո սրանց վրա մեկ-մեկ կանդրադառնանք։ Այսօր մի քիչ առաջ կգնանք, բայց կետ առ կետ, որովհետև մենք պետք է ուսումնասիրենք այն, ինչը մեր հոգևոր կյանքի կառույցն է։ Ինչ որ հիմա ես կկարդամ, սրանք քո հոգևոր կյանքի, հոգևոր տան կառույցն է, ոչ թե հիմքը։ Այս բանի համար բոլոր ջանքերդ արած ձեր հավատի վրա ավելացրեք առաքինություն։ Առաքինության վրա ավելացրեք գիտություն։ Գիտության վրա ավելացրեք ժուժկալություն։ Ժուժկալության վրա ավելացրեք համբերություն կամ համբերատարություն։ Համբերության վրա ավելացրեք աստվածապաշտություն, աստվածապաշտության վրա եղբայրասիրություն։ Եղբայրասիրության վրա սեր, եղբայրության վրա սեր։ Որովհետև քանի որ այս բաները ձեր վրա կգտնվեն, ուշադիր լսեք, եւ աճում են, պարապ ու անպտուղ չեն դարձի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճանաչելու մեջ։ Բայց ում մոտ այս բաները չկան, նա կույր է ու կարճատես, մոռացել է իր առաջվա մեղքերից մաքրվելը։ Սրա համար, եղբայրներ, ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատեք, որովհետեւ այս անելով բնավ պիտի չվրիպեք, որովհետեւ այսպես ձեզ առատորեն պիտի շնորհվի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հավիտենական թագավորություն մտնելը։ Ես արագ անցա, շատ բան չհասցրեցինք նկատել, բայց հիմա նորից սկզբից կամ։ Բայց ում մոտ որ այս բաները չկան, նա կույր է ու կարճատես։ Ես որ թվարկեցի ամեն ջանք գործադրելով հավատքի վրա առաքինություն, առաքինության գիտություն, գիտության վրա ժուժկալություն, ժուժկալության վրա համբերություն, համբերատարության վրա աստվածապաշտություն, աստվածապաշտության վրա եղբայրասիրություն, եղբայրասիրության վրա սեր։ Այս աստիճաններն էր, որ ասացի։ Սրանք ասում է, որ եթե անգար ձեր վրա չեղան, դու կույր ես ու կարճատես եւ մոռացության տված քո նախկին մեղքերից մաքրված լինելը։ Ինչ հեշտ մենք վերածվեցինք կույրի ու կարճատեսի, եթե մեր մոտ այս ընթացքը չկա։ Սա միանգամից չի լինում։ Ես որ կարդացի, եթե ուշադրեք, մեկը կառուցվում էր մյուսի վրա, այս քարի վրա կառուցվում էր հաջորդը, այդ լարի վրա հաջորդ լարը, մյուս լարը, մյուս լարը, մյուս լարը, մյուս լարը, մինչև որ ասում է գագաթնակետին։ Սկսվեց առաջի շարքից, վերջացավ վերևի շարքով։ Սրանք ընթացք էին, որ անցան, որպես հասնենք մենք վերջնամասին։ Սրա համար եղբայրներ ավելի ջանք արեք, այստեղ ջանքի մասին գրում է կրկնակի չափով, ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատեք, որպեսզի բնավ չվրիպեք։ Դուք ունեք կոչում, դուք ունեք ընտրություն, ասում բայց հաստատվել է դա, որ ունես քարոզում ես, հրճակում ես, շատ լավ է, այստեղ ասում է այնպես արեք, որ դա հաստատվի նաեւ։ Եվ ձեզ առատորեն մուտք պիտի շնորհվի մեր Տեր Հիսուս Քրիստոսի թագավորությունը։ Բանալի բառերն էին. նա կույր է եւ կարճատես, երկրորդը ավելի ջանք արեք, երրորդը ձեզ առատորեն մուտք պիտի շնորհվի։ Ինչ է ասում առաջին Հովհաննես 2:9-11 խոսքերը։ Հովհաննես առաքյալը պլյուս է անում սրա վրա։ Ով որ ասում է լույսի մեջ եմ եւ իր եղբորը ատում է, նա մինչև հիմա խավարի մեջ է։ Ով իր եղբորը սիրում է, նա լույսի մեջ է եւ նրա մեջ գայթակղություն չկա։ Բայց ով որ եղբորը ատում է, մատները ծալեք, ով որ եղբորն ատում է, նա խավարի մեջ է
խավարի մեջ է քայլում, չգիտի ուր է գնում, որովհետև խավարը կուրացրել է նրա աչքերը։ Սա խոսում է հավատացյալ մարդուն։ Եթե քո մեջ կա եղբոր նկատմամբ կամ քրոջ նկատմամբ ատելություն, կարող է մարդը ատելություն ունենալ որևէ մեկի նկատմամբ։ Չի կարող հավատացյալը մեկի հանդեպ լցված լինել խորը ատելությամբ։ Կարող է։ Այստեղ դուք հնարավոր է շատերը հենց այդ էլ ունեք ձեր մեջ, ինչ որ մարդկանց նկատմամբ դուք կներեք ուրիշ բառոց ասում եք ու ասում են թարախա շնչում։ Այդ մարդու անունը լսելուց վատ ես զգում։ Ընկնում ես դեպրեսիայի մեջ։ Անկախ որ ճանապարհին հանդիպի, գիտես սև կատու անցավ քո առաջով։ Ճանապարհը փոխում ես, բարև չտաս կամ բարև չառնես։ Բայց ինքը քո եղբայրն է։ Քո եկեղեցու անդամն է։ Աստծո ասում է. դու կույր ու կարճատես ես։ Եվ Աստծո խոսքը մի ուրիշտեղ հաստատում է. եղբայրատողը մարդասպան է եւ ամեն մարդասպան չունի իր մեջ բնակված հավիտենական կյանք։ Առաջ Հովհաննես 3:15։ Այսինքն ստացվում է, որ ես կարող եմ դառնալ մարդասպան, երբ որ ատելությամբ եմ լցված մեկի նկատմամբ։ Երբ որ մեկի անունը տալիս եմ վատ եմ զգում ինձ, դու նրա նկատմամբ խնդիր ունես։ Եվ Աստված ասում է, եթե խնդիր ունես, եթե եղբայրդ քո դեմ խնդիր ունի, կամ դու եղբորդ դեմ խնդիր ունես, կամ քրոջ տարբերություն չկա, ասում է քո ընծատ անգամ որ բերել ես Տիրոջ մատուցես, թող այդ ընծան։ Այդ ընծան այդքան շատ կարևոր չէ։ Գնա նախ եղբորդ հետ հաշտվի։ Նոր արի քո ընծատ մատուցի, որ քո ընծատել ընծայի նման ընդունելի դառնա Աստծուն։ Հասկանալի է։ Ուզում եք միլիոն բերեք տվեք Աստծուն։ Բայց որ մեկի հանդեպ ատելությամբ լսված ասում է քո միլիոնը պետք չի ինձ։ Ոչ քո կոպեկն է պետք։ Գնա, թող այդ գցի տեղ։ Գնա եղբորդ կամ քրոջ հետ հաշտվի։ Նոր արի քո ընծատ մատուցի։ Ինչքան կարևոր է սա։ Սա էտապ է, որ մենք պետք է անցնենք։ Իսկ այստեղ որ ասում է, որտեղ կոչումը եւ ընտրությունը հաստատ պահեք։ Ուրեմն ովքեր որ համակարգչին ծանոթ են համբյուտերին, ելնա որ ինչ որ աշխատանքեր ես անում, ասենք ինչ որ բան ես տպագրում կամ մոնտաժային աշխատանք ես անում, կարիք է որ դու ժամանակ առ ժամանակ սեյվ անես։ Հատուկ կնոպկա սխում ես ինքը իր մեջ մուտք արեց, հաստատեց, միտը պահեց։ Բայց որ հանկարծ սեյվ չանես, դու կարող ամբողջ օրը աշխատես, հետո համբյուտերը տանջատես, միացնես դες չկա։ Ասպի, դու երկու օր աշխատել ես, հրավա ուրա։ Կորավ գնաց։ Գիտեք ինչու։ Դու save չարեցի։ Save նշանակում է փրկել։ Անգլերեն բառը հայերենում փրկել է նշանակում։ Մեր Տիրոջը Տեր եւ փրկիչ Հիսուս Քրիստոս ասում է Lord and Savior, save բառն է։ Հիսուսը պետք է save անի, որ հաստատվի քո փրկությունը։ Այն որ դու ասում ես, այդ առաջի փուլն է, դա քո կողմից եղածն է։ Բայց Քրիստոսի կողմից եղածը հաստատումն է, որի համար պահանջում է բավականին բան։ Ուրեմն այս դեպքում ասում են նոր առատ մուտք կբացվի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի արքայությունը։ Անկամ չի ասում մատնեղ բանա բացվելու արահետ կմտես, լայն դուրա բացում քո առաջ դեպի Աստծո թագավորություն։ Այսինքն խնդիր չունեցող անձնավորություն է դառնում։ Այս աստիճանները, որ ես թվարկեցի հաջորդական էին, սկսվեց հավատքով, վերջացավ սիրով։ Հավատը արմատն էր, այս ամենի ինչ որ կարդացի, սերը գագաթնակետն էր այս ամենի ինչ որ ասացի։ Ինչպես որ օրինակ առանց արմատի չկա ցողուն, առանց ցողունի չկա կոկոն, առանց կոկոնի չկա ծաղիկ։ Կարևոր է արմատը թե ոչ, շատ կարևոր է։ Բայց արմատը ամենակարևորը չէ, որ առումով, եթե դու գնում ես մեկին ծննդյան օր շնորհավորելու կամ ինչ-որ մի վերաբերում ես ուզում ցույց տաս, որոշում ես ծաղիկ տանել, քոքով չես քաշում տանում, չէ՞։ Ոչ է մենակ արմատն ես տանում, ասես կարևորը արմատն է, ես քեզ արմատ եմ բերել, ասենք մեխակների արմատ եմ բերել կամ վարդի։ Կասի, ինչ-որ մի բան այն չի։ Բայց առանց արմատի չէր կարող լինել այդ ծաղիկը։ Կարևորը ծաղիկն է։ Արմատը պատճառն էր, որպես այդ ծաղիկը հասունանա, հասնի իր վերջնական աստիճանին։ Հավատը լավ բան է, կարևոր բան է, առաջի քայլն է եւ ոչ թե միակը։ Առաջի քայլն է հավատը, ոչ թե վերջինը։ Հավատը ասում նպատակը չէ, նպատակը սերն է, պտուղն է, որ ուզում ես ստանալ մեր վրա։ Հավատով ընդամենը մենք սկսում ենք։ Բարձր է։ Առանց հավատքի չէինք կարող։ Դա հավատքում նա պետք։
եթե դա չունի պտուղ։ Ահա, եւ այն ինչ որ արմատը հավատքներ, պտուղը վերջնական գագաթնակետը սերներ, բայց արանքը ինչ էր որ լցված էր։ Այդ արանքը, արանքի մասը որ կա, միջին մասը հույսն է։ Հավատով սկսում ենք, հույսով համբերում մինչև կհասնենք ցանկալի վիճակին։ Եվ հույսը այն է, ինչպես Ֆիլիպպեցի 1:6-ում գրված է, որ նա ով մեր մեջ բարին սկսեց, ավարտին էլ պիտի հասցնի։ Ով մեր մեջ սկսեց բարին, Հիսուսը։ Ով կարող է ավարտին հասցնել, նորից Հիսուսը։ Իսկ մեզ պետք է աղոթել, հույսով համբերել եւ աճել Քրիստոսի մեջ, մինչեւ որ մենք հասնենք ցանկալի վիճակի։ Այստեղ մեկը կառուցվեց մյուսի վրա, աստիճան առ աստիճան եւ հիմք էին ծառայում իրար։ Մի հատ կարճ արագ անցնեմ նորից ես 8 կետերը, ես այս աստիճանի վրա ուզում եմ քայլելով ձեզ ցույց տալ, բայց ինձ 8 կետա պետք է այստեղ 5-6 աստիճան է, չէ, երիքեց։ Առաջինը հավատն էր, հավատը դա հիմքն է, եթե չկա հավատք, չի կարող լինել հաջորդ քայլը, որ առաքինությունն է։ Առաքինության հենակետը հավատքն է։ Ճիշտ հավատքը։ Եթե չկա առաքինություն քո կյանքում, ում նա պետք է տգլոր հավատք բառը։ Այսօր շատ-շատերը այդ բառը ունեն հավատք, ճոճում են ամենտեղ, քարոզում են։ Այդպես քարոզիչ չկա, որ հավատի մասին մե 100 անգամ քարոզած չլինի։ Բայց քիչ է քարոզում առաքինության մասին։ Գուցե էս քիչ չի քարոզում որոշ մարդկանց։ Հավատի վրա պետք է ավելանա առաքինություն։ Եթե չկա հավատ, չի կարող լինել առաքինություն։ Եթե չկա առաքինություն, քո հավատքը ոչ մի բանի պետք չի։ Երկրորդ քայլը որ կար, գիտությունն էր։ Ուրեմն առաքինությունը մեր հավատի գործող ուժն է տեսանելի կյանքում։ Գիտությունը կարևոր բան է, թե ոչ։ Հիմա տեսեք, օրինակ սատանան ասկի չի ուզենա, որ դու գիտություն ունենաս։ Ինչու՞։ Որ աչքերդ չբացվի, որ միտքդ չլուսավորվի, որ դու չկարողանաս զանազանել ճիշտը սխալից։ Այսօր մեր ազգը, հայ ազգը, սիրում է ասում, սիրող մարդիկ շատ կան ասում, իսկապես շատ կան։ Ճանաչողություն չունեն։ Ինչու չունեն ճանաչողություն, որովհետև գիտություն չունեն։ Ինչու գիտություն չունեն, որովհետև Աստվածաշունչ չունեն, կամ ունեն չեն կարդում, կամ կարդում չեն հասկանում։ Սատանայի համար ձեռնատու է, որ ինչ մի հատ խավար մի բան, ավանդապաշտություն, հեթանոսություն, ինչ ուզում ալի, մի հատ անունը կփոխենք դնեն հոգևոր մի բան, կմատուցենք ես, դու էլ անում ես դա, մտածում ես մեծ բան արեցիր ասում, իրականում դու ասու հետ թշնամություն արեցիր։ Հիմա որ գալիս է վարդավառի օրերը, կրուշկեն առումը վազում են իրավար ջուր ցանելու, չէ՞։ Ջուր ցողելու։ Հիմա մեկը պետք է սրան բացատրություն տա։ Ասում է, ջուրը դա կսրբագործե, երբ որ ջուրը կշաղդակ իրար վրա, մաքրություն կբե։ Իդից բան որտեղ է գրած ախր։ Արվի ջուրը անում ցեխոց շփում է մարդի վրա, ասում է սրբագործվեց։ Հիսուսը դες բան արեց, չէ։ Ինչու է մարդն անում, որովհետև ինքը չգիտի ճիշտը։ Մեկն էլ որ ճիշտն է ասում, դառնում է ատելի։ Դառնում է աղանդավոր։ Դառնում է հերետիկոս։ Ես չգիտեմ ինչ ասես։ Եվ այսպես շարունակ։ Հիմա մեկը տանում է մատ մոմա վառում, որ ասում լուսավորի։ Քրոս Աստված լույս է, անմերսանելի լույս, դրա մեջ չկա խավար, փոփոխման ոչ մի ստվեր գոյություն չունի։ Աստծո մեջ ստվեր գոյություն չունի ընդհանրապես։ Դու մի հատ մոմը տարել ես, ասի Տեր Աստված քեզի բերեմ լուսավորեմ, պետք է տար պապուտ լուսավորի։ Աստված ինքն է լույս է, քո ամբողջ կյանքն ու հավիտենությունն է լուսավորում։ Երկնքի թագավորությունը լույս է պայծառ, անմերսանելի, անվերջանալի։ Ինչու՞, որովհետև ժամանակին դա օգտագործելն է որպես լուսավորության միջոց, տաճարը լուսավորելու համար, էլեկտրականություն չկա։ Հիմա լավ լուստրաներ կան, սիրուն, թող վառեն լույս տա, եթե տաճարը պետք է լուսավորվի։ Բայց դրանով ասում չես լուսավորի, ոչ էլ քեզ կլուսավորես, ոչ էլ որևէ օգուտ կտաս որևէ մեկի։ Մեկի համար դա եկամուտի միջոց է դառնում, եկամուտի միջոց ստանալու համար մի խափի մարդուն։ Բացատրա Սուրբ Գիրքը բաց, թող հասկանա ինչ անաշակում 10 անորդ, ինչ է զոհաբերություն, թող բերի դա տաճարին, թող էլ դրանից ապրի եւ շարունակի նրան սովորեցնել Աստծո խոսք։ Դա դառնա ազնիվ։ Մոմներ ուզում եք մոմ վառեք, ուզում եք մի վառեք։ Մերել բերում երկու հատ էլ մոմենտ դրում գլխի վերում, մտածում եմ, սիո երկինքի թակորության ճամփեն արդեն բացեցինք։
Սրանք ստեր են։ Իսկ սատանան չի ուզենա, որ դու ճիշտը իմանաս։ Աստծո ասում է, իմ ժողովուրդը գիտություն չունենալու պատճառով կորցվում է։ Գիտությունը շատ կարևոր է եւ այն չունենալու պատճառով դու կարող ես գտնվել կորուսյան ճանապարհի վրա։ Սրա վրա ավելանում է ժուժկալությունը։ Ժուժկալությունը դա զսպվածությունն է, զուսպ անձնավորություն։ Ժուժկալ մարդը, ես չեմ ասում սա արդեն քո կատարյալ պտուղն է ժուժկալությունը, բայց ժուժկալությունը քեզ զուսպ է պահում, քանի որ դու գիտություն ունես, որ սա ճիշտ չէ, սա լավ չէ, սա սխալ է։ Այն որ դու կարող ես պորտկալ, զսպում ես քեզ, չես անում, որտեղ հասկանում ես, որ դա ճիշտ չէ, որ ես անեմ։ Ցանկանում ես մի բան, հասկանում ես, որ դա ճիշտ չէ, զսպում ես, ներսումդ կա, բայց արտաքուս դու չես թույլ տալիս, որ այն լինի։ Սա ամենավերջը չէ, որ դու հասել ես, դու պետք է հասնես մի վիճակի, որ դու ոչ էլ ուզենաս։ Սա արդեն Քրիստոսի կատարելության հասած չափն է, քո վիճակն է, բայց սա ընթացք է պիտի դու անցնես։ Սա միանգամից չի ստացվում։ Մի բան ես ուզում խոսես, մեկ էլ բերանդ կողպում ես, զգացիր, որ արի բերանս փակեմ։ Բամփասանք է։ Դու զսպեցիր, ինչու՞, որովհետև գիտեիր, որ դա ճիշտ չէ։ Գիտությունը կարևոր էր, այո, կարևոր էր։ Մենք ջղայնանում ես մեկի վրա, պետք է պորտկաս բարկանաս, զգում ես, որ պետք չի, զսպում ես քեզ։ Սա նշանակում է զսպվածություն, ժուժկալություն։ Անկամ քո իրավացի լինելու դեպքում դու կարող ես էլի քեզ զսպել, իրավունք ունեիր, բայց չարեցիր դա, որովհետև դա օգտակար չէր նաև դիմացինի համար, որտեղ դու գիտակցում էիր, որ ամեն բան ինձ կարելի է, բայց ամեն բան չէ, որ շինում է։ Ամեն բան օրինավոր ինձ համար, բայց ամեն բան չէ, որ օգտակար է։ Որ մենք անենք նաև օգտակար բաները դիմացինի համար։ Դու գիտություն ունեիր, դրա համար էդպես վարվեցի։ Մեկը որ գիտություն չունի, ինչ եկա բերան ասում, ինչ եկա մտքին անում է։ Հետո նոր վերջում մտածում, բայց ես ինչ արեցի, որ ինչ արեցի։ Փչացրեցի ամեն ինչ։ Առակաց 16:32-ն ասում է, ով կարող է իշխել իր վրա, նա քաղաք նվաճողից զորավոր է։ Այստեղ ով կարող է թե մեջ իր վրա իշխել։ Օրինակ շատ անգամ եղել է, ես էլ ունեմ այդ թերությունը, որ մեկ էլ չեմ պահում ինձ էլի, ասում եմ մի բան ինչ էր, հետո ասում եմ, այ բայց ինչի արեց, ինչի ասեց, ինչի ջղայնացա։ Ինչ ստացա դրանից։ Ոչ մի բան։ Ինչու՞։ Որովհետև դու ժուժկալ չէիր։ Իսկ ով կարող է իշխել իր վրա, նա քաղաք նվաճողից զորավոր է։ Ժուժկալության վրա ավելանում է համբերություն կամ համբերատարություն։ Համբերատարությունը ժուժկալության կատարելագործված վիճակն է։ Բայց շատ կարևոր։ Ղուկաս 21:19-ին ասում է, եւ ձեր համբերությամբ պիտի փրկեք ձեր հոգիները։ Հոգիների փրկության մի տարբերակ էլ կար, դա համբերությունն է, եւ Տեր Հիսուսն էլ ասաց, որ ով որ մինչև վերջ համբերի, նա պիտի փրկվի։ Այսինքն համբերությունը դառնում է շատ կարևոր մի բան։ Համբերությունը այդ մեր քայլերից մեկն է, բայց սա դեռ պտուղը չէ։ Պտուղը կհասնենք վերջում պտղին։ Սրա վրա ավելանում է աստվածապաշտությունը, սա 6-րդ քայլն է աստվածապաշտությունը։ Մեզ թվում է, որ մարդ եկավ եկեղեցի արդեն աստվածապաշտ մարդ է։ Չէ, աստվածապաշտ լինելու համար իմ թվարկած կետերով պետք է գաս հավատ, հետո եկավ առաքինություն, հետո կանկառնենք առաքինությունը ինչքան է շատ մանրամասն, հետո կգա գիտություն, հետո կգա ժուժկալություն, հետո կգա համբերատարություն, հետո նոր միայն կգա քո կյանքում աստվածապաշտություն։ Աստվածապաշտությունը արդեն քո եւ Աստծո հարաբերությունների ճիշտ շտկումն է, որ նա է իմ միակ Աստվածը, նա է, որին ես երկրպագում եմ, քեզ մեզ այդ ուրիշ Աստված չկա, քեզ մեզ այդ ուրիշ Տեր չկա։ Քո եւ Աստծո միջեւ եղած մտերմությունը եւ փոխհարաբերությունները, որ քո Տեր Աստծուն պաշտես միայն ու միայն նրան սիրես։ Սա քո Աստծո հանդեպ ունեցած քո դիրքն է։ Մատթեոս 4:10 խոսքում է գրված։ Հովհաննես 4:24-ում Աստված հոգի է եւ նրան պիտի երկրպագել հոգով եւ ճշմարտությամբ։ Երբ որ Տերը հանդիպեց Սամարացի կնոջը, հարցեր չէ, որտեղ է Տերը երկրպագելու Երուսաղեմում թե լեռների վրա, Տերն ասաց ոչ Երուսաղեմում, ոչ էլ լեռների վրա, ով կին կգա ժամանակ եւ ալ հիմա է, այսինքն եկել է, որ ասում պիտի երկրպագեն հոգով ու ճշմարտությամբ, որովհետեւ հոգի է Աստված եւ Աստված այսպիսի երկրպագություն է ուզում։ Այսինքն մենակ վիճ ծռելով, կռանը լենելով չի երկրպագությունը։ Երկրպագությունը մեր ներսում տեղի ունեցող երևույթ է, որ քեզ բերում է Աստծո առջև ոչնչացնելու եւ Աստծուն բարձրացնելու
մինչև ամենաբարձր աստիճանը։ Ինչպես Հովհաննես Մկրտիչն ասում էր, արդ պետք է որ սրանից հետո ես նվազեմ, ես ցածրանամ ու նա բարձրանա։ Իսկ Աստվածապաշտ մարդու մեջ օր դու ցածրանում ես, ցածրանում քո հին մարդի հետ միասին, մինչև վերածում ես ոչինչի զերո, նոր այդ ժամանակ քո մեջ գալիս է Քրիստոսի իրական կերպարը։ Ես մեռած եմ, Պողոս առաքյալն ասում էր, ու իմ մեջ կենդանի է Քրիստոս։ Հասկանալի է, քո մեջ երբեք Քրիստոս կենդանի չի լինի, քանի դեռ դու ես կենդանի։ Իրական մահվան մասին չեմ խոսում, իհարկե չէ՞ թե կախվեք հանգարց ասեք, մեռնեմ, թող Քրիստոս կենդանանա։ Ահա։ Եվ ինչպես Եսայա 29:13-ում կամ Մատթեոս 5:15-ում գրված է, դրանք իրենց բերանով են ինձ մոտենում կամ պաշտում, իսկ շրթունքներով հեռացած են ինձնից, եւ նրանց սրտերը ինձանից հեռու է։ Այսինքն մարդիկ կարող են շրթունքներով Աստծուն երկրպագել, պաշտել, բայց սրտերով լինել Աստծուց հեռացած։ Սա արդեն աստվածապաշտություն չէ։ Սա ընդհանրապես աստվածապաշտության արտաքին կերպարանքն է, որը մարդը կարող է ունենալ, բայց Աստծո զորությունը կորցրած։ Եթե դու չդառնաս աստվածապաշտ իմ թվարկածի մեջ, դու չես կարող դառնալ եղբայրասեր։ Դու կլսես եղբայրասիրության մասին քարոզներ ամբողջ կյանքում։ Դու կքարոզես ինձնից էլ 100 անգամ լավ։ Սիրո մասին շատ բան խոսես իրար նկատմամբ, բայց եղբորը սիրել չես կարողանա։ Լավ համբույրներ կտակ իրար, բայց առանց սիրո։ Եչ ովքեր են սիրո համբույրներ տվե Ճիգարով 50-ական եկեղեցում մանավանդ էդի պարտադիր պետք է արվի, էլի պետք է իրար հանդիպելուց անպայման համբուրվեն, այնպես շուրթերով, ճապ անել ջրալի, թաց, բայց դրա մեջ եղբայրասիրության ոչ մի բան չկա, դա ընդհանրապես ծես է։ Նույն համբույրից հետո հանկարծ այդ կվերածվի Հուդայի համբույրի, Հուդան էլ համբուրեց Հիսուսին, բայց դա մատնության համբույր էր։ Հասկանալի է։ Իսկ այդ համբույրը պետք է գա մարդու ներսից։ Մի ամբարիշներն էլ են համբուրում։ Ես շատ եմ տեսել 3 անգամ պրճ, ասում եմ, սրանք որտե՞ց են սովորել էդի։ Մի հատ մենք էինք այդպես։ Էդի հայր որդի Սուրբ Հոգի, ինչ կապ ուներ հոր որդու Սուրբ Հոգու հետ։ Երբ որ քո ներսը այդ վիճակը չունի։ Ուրեմն եղբայրասիրությունը շատ կարևոր է։ Դա բերում է մեր մեջ իրար հանդեպ ունեցած ճիշտ փոխհարաբերությունների, չէ՞, բերում է ճիշտ ներողամտության, հավատարմության, այսպեսի բաների։ Ամեն բան թող արվի եղբայրական սիրով, Հռոմեացի 12:10։ Սա խոսում է իսկական սիրո մասին։ Հետո սրա վրա կառնենք ավելի շատ։ Եվ վերջինս սեր, որ սա այս սանդուղքի գագաթն է։ Այս սերը, որի մասին առաջի Կորինթացիների 13-րդ գլխում գրված է 8-րդ խոսքում, որ սերը երբեք չի անցնում։ Ամեն բան կանցնի, թե լեզուներ, թե մարգարեություններ, թե թարգմանություններ, այդ պարգևները բոլորը մի օր կանցնեն, ասում եմ, բայց սերը չի անցնի, սերը հավերժ մնում է։ Իսկ Աստված սեր է։ Ահա թե ինչու Աստված հավիտենական է, որովհետև իր սերն էլ է հավիտենական մեր նկատմամբ։ Եվ մենք պետք է հասնենք սիրո այդ վիճակին։ Այն մակարդակի, որ ոչ թե միայն մենք սիրենք իրար, սիրենք Աստծուն, կարողանանք սիրել նաև մեր թշնամիներին, որ ամենադժվար բանն է, որը չի ստացվում։ Ոնց սիրեմ թշնամուս։ Չեմ կարող։ Բայց ես էլ կարողանա, որտեվ դու մարդ ես, որտեվ դու հին մարդ ես։ Բայց երբ որ դու մեռնես, քո մեջ Քրիստոս ձևակերպվի, Քրիստոսը կարողանում էր սիրել իր թշնամիներին, որովհետև մենք մի ժամանակ որ թշնամի էինք Աստծուն, Աստված սիրեց մեզ։ Ճիշտ է։ Ինչը սիրեց մեր։ Ոչ մի բան մեր մեջ սիրելու բան կար, որ ինքը սիրեց։ Գիտեք ինչու սիրեց, որովհետև ինքն էր սեր, ոչ թե մենք էինք սիրո արժանի։ Այսինքն դու էլ կարող ես հասունանալ հոգևոր կյանքում Քրիստոսի մեջ աճել, հասնես Քրիստոսի կատարելության չափին, քո մեջ կձևավորվի Քրիստոսի բնավորության գծերը, մի քիչ հետո ես կանգառնեմ սրա վրա եւ կհամոզվենք։ Ուրեմն այսպեսով հավատից մինչև սեր, սա քրիստոնյայի անցնելիք ճանապարհն է։ Սա հասունացում է փուլ առ փուլ։ Ուրեմն ես մի հատ բան եմ ուզում սարքել, չկարողացա կոմպյուտերով ցույց տալ։ Պատկերացրեք, մի հատ եռանկյուն, այսինքն եռանկյուն, երկրաչափական, որի տակը այսքան հեռու է իրարից, եռանկյան, ու այսպես շարժման գալիս մինչև հանդիպում է իրար այդ ծայրը։ Սա այդ ընթացքը պատկերացրեք։
Երանկյան տակը այս կողմը ես եմ, այս կողմը դու ես։ Մենք իրարից հեռու ենք մի մետր ենթադրենք։ Մենք ձգտում ենք դեպի Աստծուն։ Մենք իրարից հեռու ենք, ինչքան ուզում ես խոսի Աստծո մասին, սիրո մասին, ինչի մասին ուզում ես խոսի, մեր հարաբերությունները իրար նկատմամբ հեռու է մի մետր, մի կիլոմետր։ Երբ պետք է այդ հեռավորությունը կարճանա, աղոթում ես, ինչ ասես անում ես, հեռավորությունը մնում է նույնը։ Երբ որ բայց դու ձգտում ես դեպի Աստծուն, ասենք առաջ շարժվեցիր, որ եկանք ստեղ, հեռավորությունը կարճացավ։ Որ գնացինք ավելի կարճացավ, մոտեցանք ավելի կարճացավ, հասանք Աստծուն, վերջացավ տարբերությունը։ Մենք Աստծո մեջ մեկանում ենք, մեր հարաբերությունները դառնում են իդեալական։ Դրա համար կարևոր չէ դու այս եկեղեցում ես նստած թե Բրազիլիայի որևէ եկեղեցում, եթե դու Քրիստոսի հետ մեկացած մարդ ես Աստծո հետ, դու այստեղ մրգաշատ եկեղեցու Աստծո հետ մեկացած մարդու հետ ես նորից մեկացած, մեկ դառնում։ Այսինքն այս աճը Քրիստոսի մեջ շատ կարևոր է, որ մեզ մի օր մեկացնի իրար հետ, կնույնացնի իրար հետ։ Այլապես գաղափարը կմնա, վիճակը չենք ունենա դրա։ Գաղափարախոսությունը շատ լավ կարող է լինել, բայց արդյունք չտալ։ Առավոտները, որ արտանում ենք, մեզ հայելու մեջ նայում ենք, սկի, այդ շոբա իրան հայելու մեջ նայում։ Այդպես մարդ չկա, որ չինա։ Որ չնայես ոնց, եթե մարդ չդես քաշա գլուխ ես, կարող չնայես էլ։ Պետք է նայես, քեզ դզես, չես մազերդ հարդարես, ուղես։ Առավոտը, որ արտանում ենք, գզգզված մազերով ենք, ճպրոտած աչքերով ենք։ Ինչ է մեր արտաքին տեսքը։ Հայելու մեջ նայելով մենք սկսում ենք մեզ գեղեցկացնել հարդարելով։ Բայց հայելու մեջ որ նայում ես, քեզ ես տեսնում թե ուրիշի։ Քեզ։ Օրինակ, հիշում եք այդ Խաչատուրի ֆիլմը, որ մենք նայեցինք, որ Խաչատուրը հելավ առավոտ հայելու մեջ սանրում էր, մեկ էլ իրան պետք է տեսնել, մեկ էլ տեսավ կարշելի մի բան, սատանային տեսավ։ Գիտեք ինչու սատանային տեսավ հայելու մեջ, որովհետև իր վիճակը ատրանել նման էր։ Հիմա մեկը նորմալ մարդ առավոտ սանրվեց, լվացվեց, իրուն գեղեցկացավ, մեկն էլ պիան, ասենց աշկերը շուռա գալիս։ Տվել է քիթ մրոտ հեսկո մենքո մի հատ էլ ծեծել են, վերքա, էսա, չէ, մազերը քաշե փոքել են։ Հայլի մեջ որ իրան նայի ինչ հատենալու։ Պատկերացեք խմած sense մարդ, այլ մեջ իրան ուզում տեսնել, մանա գալիս իրան չի տեսնում։ Տեսնում է մի հատ հարբեցող մեկին։ Ո՞վ է տեսել հայելի մուլտիկը։ Այն հայելին, որ ով տեսնում է, իրան է տեսնում, բայց չգիտի որ դա ինձ ինքն է։ Հարբեցող նայում, հարբեցող մեկն է։ Մեկը նայում, կաշառակ էր, բայց իրան է տեսել։ Մեկն էլ նայում ասում է, ջադու բարավին։ Այսինքն մենք նայում ենք, տեսնում ենք մեր իրականությունը այդ հայելու մեջ։ Բայց մենք երբ որ Քրիստոսի մեջ հասունացանք, բարձրացանք, հայելու մեջ պետք է նայենք, չտեսնենք մեզ, տեսնենք Քրիստոսին։ Երբ որ դու արդեն հասել ես Քրիստոսի կատարելության չափին, որտեղից եմ ես սա վերցել, արդյոք չեմ հնարում, կարդամ տեսեք որ չեմ հնարում։ Երկրորդ Կորինթացիների 3:18, բայց մենք բոլորս բաց դեմքով հայելու պես նայելով կամ հայելու մեջ նայելով Տիրոջ փառքի նույն պատկերին ենք կերպարանավորվում, փառքից փառք ինչպես Տիրոջ հոգիով։ Այսինքն նայելով այդ հայելու մեջ մենք կերպարանավորվում ենք Քրիստոսի նման։ Ու մի օր ինչպես Պողոս Արաքյալն էր ասում, որ ես ուզում եմ ձեր մեջ մեկ բան տեսնել՝ Քրիստոս եւ այն էլ խաչի ելած։ Քրիստոս եւ այն էլ խաչի ելած։ Առաջի Կորինթացի 2:2-ում ագրված։ Ահա։ Ուրեմն մենք իցնե ունենք Աստծո պատկերը, բայց չունենք Աստծո նմանությունը։ Իսկ Աստված որոշեց ստեղծել ահա մեր պատկերին պես ու մեր նմանության մարդ շինենք։ Բայց պատկերը ստացավ Ադամից, նմանությունը ոչ։ Ինչու՞։ Որովհետև չհասավ Ադամը այդ նմանությանը։ Այդ նմանությունը թաքնված էր կենաց ծառի մեջ։ Եթե Ադամն ու Եվան միայն հասկանային, միայն առաջ ընկնեին կենաց ծառից ճաշակելու, նրանք կունենային նաև Քրիստոսի նմանությունը, որովհետև Քրիստոս ինքը կենաց ծառն էր։ Նրանք վրիպեցին սրանից։
Այդ նմանությունը մենք կունենանք այն ժամանակ, ինչպես բացատրեցի, երբ որ մարդը եկավ Քրիստոսին, ունեցավ վերստին ծնունդ, ամեն ինչ նորից զերոյից սկսվեց, նոր մարդը չի կարող շատ բան անել, նա պետք է աճի, հասունանա, չէ, զորանա, որպեսզի կարողանա հասնել Քրիստոսի կատարելության չափին։ Նոր այդ ժամանակ նաև կունենա Քրիստոսի նմանությունը։ Մենք ծառեր տնկում ենք, կան դեկորատիվ ծառեր։ Դեկորատիվ ծառից մենք պտուղ չենք սպասում, մենք սպասում ենք գեղեցկություն։ Օրինակ, այստեղ եղևնու ծառ կա, պտուղ չի բռնում, ոչ տանձ, ոչ խնձոր, ոչ մի բան, բայց սիրուն է։ Ասում ենք, սիրուն ծառ է։ Չէ, կան ուրիշ ծառեր կան, տույաներ, սիրուն ծառներ են։ Բայց կա ծառեր, որ պտղատու են։ Երբ որ տնկում ենք մենք պտղատու ծառ, սկզբում ինքը փոքրիկ տնկի է, նպատակ կան դրանից պտուղ ստանալու։ Ինքը դեկորատիվ ծառ չէ, պտուղ պետք է տա։ Հենց տնկեցի այդ տնկինը անմիջապես պտուղ է տալիս։ Չէ։ Ինչ պետք է անի։ Խնամք է պահանջում, ջրում ես, պարարտացնում ես, հետևում ես, ինքը սկսում է աճել։ Հաջորդ տարի պտուղ կտա, չի տա։ Բայց չի իզուր տեղ սրա վրա զբաղվենք։ Ժամանակ կա պտուղ տալու։ Դու պետք է համբերությամբ սպասես պտղին։ Է մարդ երեք եկել հավատքի վազից քաշում պտուղ ես ուզում։ Դու պտուղ չունես 100 տարի հավատքի մեջ այդ մարդուց ինչ ես ուզում։ Օգնիր, որ նա աճի, բարձրանա։ Կգա մի օր, որ նա կսկսի տալ առաջի պտուղները։ Դուք տեսել եք ծիրանը, որ առաջի պտուղները տալիս է, մի քանի հատ ապռնում, կարող է լրիվ թափվի չպահի, կարող է մի երկու հատ մնա։ Այ ասպես, տես արդեն ծիրան տվեց։ Բայց կգա մի շրջան, որ նա կտա արդեն առատ բերք։ Արդեն առատ բերքը դա պտուղներ, որը պետք է նորից մշակվի, համել պահպանվի, որ ձեր պտուղը մնա։ Սրա համար ժամանակ էր պետք։ Այնպես որ մեզ էլ է ժամանակ պետք, որպեսզի մենք անցնենք այս ընթացքով եւ հասնենք այն ցանկալի վիճակին, ինչի համար որ մենք աղոթում ենք եւ ձգտում։ Որովհետև քանի որ այս բաները ձեր վրա կգտնվեն, սրանք ձեզ դատարկ ու անպտուղ չեն թողնի։ Հիմա ասանք այստեղ, մենք հասանք սիրուն։ Չի ասում, որ այստեղ վերջացավ, գագաթնակետն է ու վերջ։ Նոր միայն ասում է Պետրոս առաքյալը, որովհետև քանի որ այս բաները իմ թվարկած այդ 8 աստիճանները ունենք, ասում սրանք մեզ դատարկ ու անպտուղ չեն թողնի մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճանաչողության մեջ։ Այսինքն այն ինչ որ կա, որ ես անում եմ որպես անհրաժեշտություն, որպես պարտականություն, իմ մեջ կվերածվի կյանքի։ Ոչ թե կդառնա որպես օրենք, որը ես պետք է անեմ, այլ կդառնա կյանք, որը ես չեմ էլ կարող ուրիշ կերպ անել։ Հասկանում եք, դու բնույթով ես փոխվում դառնում այդպիսին։ Այս աստիճանները ի վերջո ասո կատարյալ սիրո հետ միասին քեզ դարձնում են պտղատու կյանքի համար։ Դու կդառնաս լրիվ ուրիշ որակի մարդ։ Դու էլ նախկին մարդը չես, նախկին մարդը էլ գոյություն չունի, նախկին մարդը մեռավ։ Ուրեմն մեր նոր մարդի ձևավորումը մինչև Քրիստոսի կատարելության չափ առաջանում է մեր հին մարդի նվազման ու ոչնչացման հաշվին։ Քանի մեր հին մարդը գնում է դեպի 0, մեր նոր մարդը բարձրանում է դեպի Քրիստոսի նմանություն։ Պարզ է, սա կարևոր ընթացք է, որը մենք պետք է անցնենք։ Եվ դու կդառնաս մի մարդ, որի մասին Տերն ասաց Ղուկաս 6:45-ում, բարի մարդը իր սրտի բարի գանձերից բարի բաներ է անում, չար մարդը իր սրտի չար գանձերից չար բաներ, եւ մարդու լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Այսինքն ինչ կա իմ մեջ, այդ խոսեցի։ Եթե քո մեջ վատ բան կա, դու լավ բան չես կարող խոսել։ Եթե քո մեջ լավ բան կա, դու վատ բան չես կարող խոսել։ Հիմա սրա մեջ ջուր կա։ Ես կարող եմ սրանից բենզին լստել։ Չէ, ջուրը, սրանից մենակ ջուր կարող եմ սպասել, որտեղ իր պարունակությունն է սա։ Եթե դու բարի մարդ ես, քո պարունակությունը այս զուլալ ջուրն է, մենակ զուլալ ջուր կբխի քեզանից։ Եթե քո համը հոտը մեղրն է, մեղրի բույր կստանան, մեղրի համ կստանան, մեղրի անուշահոտությունը կստանան։ Ուզում ես մեղրին հայոյի, ինքը կմնա նորից մեղր, ուզում ես գովի, ինքը նորից կմնա մեղր։ Գիտեք ինչ, որովհետև ինքը մեղր է, ինքը չի փոխվում, ինքը չի կարող։ Ինքը այդ ունի, ինքը այդ կարող է տալ։ Որի պատճառով էլ Տերը որ ասում է սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեր անիծողներին, բարիք արեք նրանց համար, որ ատում են ձեզ, աղոթեք ովքեր
տանջում են ձեզ գիշեր-ցերեկ, որպեսզի ասում դուք դառնաք ձեր երկնային նոր որդիները, դուք նմանվում եք ձեր երկնային նորը, որովհետև նա էլ իր արեկակը ծագեցնում է թե չարերի, թե բարիների վրա, անձրևի տեղում, թե արդարների, թե մեղավորների վրա, արդ դուք էլ ձեր երկնային հորպես կատարյալ եղեք։ Պողոս Արաքելն ասում է, արդ Աստծո նմանող եղեք սիրելի զավակների պես։ Սա աճ եւ ընթացք է։ Այդ ժամանակ կստացվի քո մոտ թշնամու սիրելն էլ կստացվի։ Իսկ այնպես մենք որպես պարտականություն կհասկանանք, բայց ի գործ դնելը կանենք ինչպես մի հատ օրենք կկատարենք։ Երկրորդ անգամ չես անի։ Կասես ստեղս ասիր, այ ինչ ոգու գեր ինչ է։ Որտեղ քո մեջ վերջացավ։ Իսկ մենք կանգարանք, որ սերը երբեք չի վերջանում։ Ահա։ Ուրեմն օրենքը սա է, ես այլևս չեմ անում, նա այլևս չի անում բարիք, որովհետև պետք է, այլ բարիք է անում, որովհետև այլ կերպ չի կարող վարվել։ Ինչպես մի քիչ առաջ ես ասացի։ Սա արդեն շնորհքն է։ Հիմա օրենքի եւ շնորհքի տարբերությունը պատկերացիք որն էր։ Օրենքը անում եմ այնինչ պարտավոր եմ անել, շնորհքը չեմ էլ կարող դրանից պակաս անել։ Համար շնորհքը բառը չէ, որ ասում շնորհքով մենք փրկած ենք, շնորհքով հետո հատի ասեցին, բայց անշնորհք ես մնացել նորից նույն։ Այս շնորհք ես քարոզում, անշնորհք ես ապրում։ Շնորհքով մարդը նաև շնորհքով ապրում է։ Որ մենք ասին շնորհքով ձեն ունեն, բայց որ ասում եմ երկի լսեմ, ղարղարից են անում։ Ես ասյալ, էլ մի երկի, հա, դու մի երկի։ Քարոզում ես շնորհքի մասին, ապրում ես ղարղարի կյանք։ Ավելի լավ մի էլ քարոզի։ Եվ ի վերջո մեր սիրտը միաձուլվում է Աստծո սրտին եւ այն ամեն ինչ որ մենք կատարում ենք արդեն մեր ներքին աղբյուրից է բխում, ոչ թե արտաքին պարտադրանքից։ Հիմա սկսեմ առաջի քայլը չեմ ասում, այս մասին էլ մի քիչ խոսեմ ու վերջացնեմ։ Ազիվել վերջացնենք, այսօր այս մի կետը։ Ամեն ջանք գործադրելով։ Ջանք անելը կարևոր է մեր կյանքում, թե ոչ։ Օրինակ, բանկա որ առանց ջանք անելը իրան լնում է։ Իրան կարող է լինի, մի հատ կուտ ընկնի միտեղ, իրան մի հատ ծառ լինի, մի հատ վայրի պտուղ տա։ Բայց ինչ որ բան որ ուզում եք անել, դուք ջանք եք թափում, աշխատում եք, որ կարողանաք այն ստանալ։ Ծույլ մարդը չի սիրում աշխատել, բայց սիրում է ուտել։ Առակաց գրքում էլ ասում է ով ծույլ նա իր մրջունին սովորիր նրանից նրա ճանապարհները, որտեղ ոստիկան կամ իշխող չունի, բայց իր գերակորը ժամանակին է պատրաստում։ Որտեղ մրջյունը աշխատասեր կենդանի է։ Իսկ մարդը, որ ինքը աշխատասեր չէ, աշխատանքի չի կարող հասնել, արդյունքի չի կարող հասնել։ Մեզանից շատերը մենք գյուղացի մարդիկ ենք, մշակում ենք դաշտերը, մեր այգիները, վերջը որպեսզի մենք բերք ստանանք եւ չարչարվելով եք ստանում։ Իսկ չարչարանքը դա ջանք թափել է։ Արևիտակ աշխատում ես, անձրևին աշխատում ես, գիշերը եկած աշխատում ես, առավոտ կանող գնում աշխատում ես, որպեսզի քո ցանկալի արդյունքը ստանա։ Սա նշանակում է ջանք թափել եւ ստանալ արդյունք։ Ջանք նշանակում է անպայման հաջողության հասնելու ձգտում։ Ոչ թե մի հատ արի եղավ, չեղավ, թողեցի գնացի տուն, չէ, ջանք ես անում անպայման, որպեսզի դու արդյունքի հասնես։ Ջանք նշանակում է աշխատասիրություն, նշանակում է եռանդ, նշանակում է ուժերի լարում։ Ովքեր որ դպրոց գնացել են, ձեր դասարանում կային եւ ջանասեր աշակերտներ եւ ծույլիկ աշակերտներ։ Ովքեր էին 5 ստանում, ծույլիկները ջանասեր, այ ով էր 5 ստանում։ Պետրոսյան ասմիկներ 5 ստանում։ Մենք 3-4 դա դեր մեզ երիքում։ Ջանասեր աշակերտը այդպես էր։ Խնդիր էր տալիս մեկ ուսուցիչը, ջանասեր աշակերտը միանգամից լուծում տանում էր։ Մարդիկ կային, որ տեղ չկար մատյանի մեջ, որ գնահատական նշանակ էր 5, ինքաները նշանակ է դասատուն։ Որտեւ այդպես սովորող էին։ Աշակերտը կա, բեկերից ծամել, այդ է, սունկեն տշելով, որ դասատունը արդեն գրավոր տարել է, մտես գնացով աշակերտ։ Հիմա այսպես կա, հոգևոր կյանքում մարդիկ մտես գնացով են ապրում։ Եթե դու քրիստոնյա ես, մտել գնաց, որ դու պետք է բարի կանեիր, երկու քրիստոնյա լինելը արդեն դառնում է ոչ մի բան։ Հիմա ես ուզում եմ մի քիչ այսօր ձեզ ծանոթացնեմ Մրգաշատի եկեղեցուն, մեր եկեղեցուն։ Այստեղ հենց այնպես իրան եկեղեցի չառաջացավ։
Ով գիտի որ եկեղեցին իրան չի առաջանում։ Քնանք ելանք տեսանք, վայ եկեղեցի։ Չէ։ Ինչ եղավ։ Մի քիչ համբերատար եղեք, հետաքրքիր կլինի ձեզ։ Մեր մոտ առաջի ընտանիքը ով Տիրոջը ընդունեց 1975 թվին էր։ Մի ընտանիք, Տելման եղբայրենց ընտանիքը։ Ընդունեցին ճշմարիտ աստվածապաշտությունը, սկսեցին աստվածաշունչ կարդալ եւ շրջապատին, հարևաններին, բարեկամներին վկայել Քրիստոսի մասին։ Շատ վատ ընդունվեց, շատ վատ։ Ոչ մեկը չընդունեց, բոլոր իրենց հարաբերությունները խզեցին այդ ընտանիքի հետ, բոլորը թշնամացան այդ ընտանիքի հետ, սկսեցին բամփասել, վարկաբեկել այդ ընտանիքին, ինչ վատ բան կարող էին անել, արեցին այդ ընտանիքի նկատմամբ։ Նրանք գյուղում միայնակ էին։ Մենակ դու պատկերացրու մի հսկայական 6000-7000 բնակիչ ունեցող գյուղում դու քեզ մենակ զգաս։ Ոչ մեկը չկա։ Անկամ հավաքույթ չէին կարող անել, գնում էին Երևան ստեղից, որ մասնակցեն Երևանում որևէ եկեղեցում հավաքույթի, նորից գային տուն։ Իրենք այդ տնով 5 անձնավորություն էին, կոչվում էր Արտնին եկեղեցի։ Ավետարանում կան տեղեր Արտնին եկեղեցիներին էր Պողոս Արաքյալը ողջունել գրում։ Արտնին ասենք տնական եկեղեցի։ Եկեղեցի ենք մենք մեր տնով։ Այդ 5-ով։ Գիտեք ինչքան են աղոթել։ Տեր մրգաշատին արթնություն տուր։ Այսինքն արթնությունով գավաթար տապորից մրգաշատի դեր ինչ արթնություն Տեր, գոնե մի մարդ էլ լինի մեր խելքին էլի։ Մենակ մենք չմնանք։ Աղոթում էին ջանք չխնայելով։ Ես ասեմ, ջանք չխնայելով։ Իրենց վիճակներ էր ստիպում այդ։ 5 տարի հետո ես ապաշխարեցի։ Երկրորդ մարդը եղա մրգաշատում, որ Տիրոջը ընդունեցի։ Մտածեցի, ես այդ պատմեմ գերներից բոլորին, պատմում ասում էի, լրիվին անեցի իմ թեմ։ Թշնամացան, ինչպես իրենց հետ էին թշնամի։ Մի բարեկամ կար գյուղում, այդ իրանց ընտանիքն էր ինձ։ Միտեղ որ ունեի, որ ինձ շատ հարազատ էր, նայ, Թելմանից տունն էր։ Դե իրանք մեր տուն չէին կարողանա գալ, որտեղ մենք սկի ոչ էլ տուն ունեինք, որ կար։ Այսպես էր։ Բայց ամեն դեպքում մի հոգի ավելացավ այդ թվին աղոթողների եւ ջանքանողներին։ Ես էլ սկսեցի աղոթել։ Ամենաառաջինը որ խոսքը վկայեցի Ռիփսիկին էի վկայում խոսում, մտածում էի դե ինքը հասկանա ինձ։ Ինչ հասկանալ, առաջի դիմադրությունը եղավ Ռիփսիկից։ Առաջի հալածանքը Իրանից էր։ Ասեցի ես կբաժանվեմ քեզնից, բոլորից, բայց Հիսուսից չեմ բաժանվի։ Գնա ընտրի։ Կուզես, չես ուզի դու ինքդ։ Ինքը տարիներ շարունակ իմ հետ եկել է, ոչ թե որովհետև հավատում էր Հիսուսին կամ հասկանում էր, այլ որպեսզի ընտանիքը չքանդվի։ Ճիշտ եմ ասում, չէ՞ Ռիփսիկ։ Մինչև որ Տերը կպա վրա սրտի լարերին էլ։ Այսինքն հետո մենք որ կավելացանք, այն ժամանակ Հայկն ու Զարուհին էին դրացանված, 2 երեխա ունեինք, 4 էլ մենք էինք, գումարվեցինք իրանց, դարձանք 9 հոգի մրգաշատում։ Ու մեզ հանին մրգաշատից վռնդեցին։ Մեր ազգատոմը հանից ասին դուրս մրգաշատից, դուրս ռայոնից անգամ։ Ելանք այդ 2 երեխան տվեցինք ղոլթողներս գնացինք Նորապատ, որտեղ էլի կային ավատացիաներ, անգրվանեցինք իրանց մոտ 5 տարի, մի քիչ ավել էր դա, մինչ ամենատի 6 տարի։ Այդ ժամանակ ես հույս չունեի, որ մրգաշատից մի լավ բան դուրս կգա։ Թեկուզ կապ ունեինք, մեկ-մեկ գնում գալիս էինք։ Մինչև մի օր ես Տիրոջ ձայնը լսեցի, երազումս շատ, հստակ լսեցի, վերադարձիր մրգաշատ։ Ես միշտ մտածում եմ, Տեր, մրգաշատից բան դուրս չի գա, մրգաշատից տապորից գյուղ, կռապաշտ գյուղ, քեզ չսիրող, ու ինչ խոսենք մրգաշատում։ Տերը ցույց տվեց մրգաշատ։ Եկանք մրգաշատ։ Չերկարացնեմ։ Սկսեցինք այստեղ ապրել, տուն սարքեցինք վերջը շատ չմանրացնեմ։ Եվ այս տապորիստ մրգաշատի համար աղոթում էինք, որ դառնա քրիստոնյա մրգաշատ։ Եվ հիմա այս դրությամբ մրգաշատը այսպես երկու մեծ ճեղքվածք ապրում։ Մի կեսը իսկապես քրիստոնյաներ են դարձել, որ մտնում եք Նորապատի կողմից խաչա մի հատ դրած, այսինքն մտնում ես քրիստոնեական յուղ։ Այն Երևանի կողմից գալիս ես տապորալ նկարած երկու հատ։ Դու մտնում ես տապորիստների յուղ։ Համի երկուսն էլ ճիշտ է, համ տապորիստներն են մնացի,
Համ հավատացյալներն են շատացել, բայց հավատացյալները սկսեցին ավելի շատանալ։ Հետո այդ լույսը սկսեց մեկից մեկ բռնկվել։ Մեկը ապաշխարեց, դարձավ ճրակ իր ընտանիքում, ընտանիքի անդամները ապաշխարեցին, լուսավորվեցին, դարձան ճրակ իրենց շրջապատում։ Այսպես տարածվեց եւ մեր եկեղեցին սկսեց շատանալ։ Աղոթները չէին դատորում, մենք ասա մի պահ, որ դարձանք 10 հոգի։ Մենք սկսեցինք պաշտամունքներ անել։ Ուրեմն էլի նորից ջանք չէինք խնայում, որպեսզի մրգաշատում արթունություն լինի։ Այդ ժամանակ որտեղ ասա։ Հա։ Ինձ մեկ ասում են, Տերը քեզ ասել է, որ դու հովիվ դես մրգաշատի։ Ասի չէ, չի ասել, իսկապես չի ասել, ես մա Տերը ինձ ոչ մի անգամ չի ասել։ Ես ուղղակի հասկացա, որ մեկը պետք է լինի, որ թուխսի պես պետք է հավաքի իր թևերի տակ, ըստ աշխատել ու ծառայել։ Ընդհանրապես այդպես է սկսվել։ Այդպես սկսել եմ։ Ոսում եք ասեք հովիվ ես, դու մեզ ասեք անկոչ հովիվ ես, ես այդ կարողացա, այդ արեցի։ Բայց որպեսի մեկը լինի, որպեսի ընկնի առաջ, տանի իր հետևից, տանի Քրիստոսի հետևից։ Այն ժամանակ հոկտեմբեր գյուղում արդեն ահագին եկեղեցի կար, ահագին ժողովուրդ կար, բայց փլուզվեց այդ եկեղեցին, զերոյացավ։ Ինչու, որովհետև արչիվից գնացողը փոխանակ մարդկանց տաներ Քրիստոսի հետևից, սկսեց զբաղվել օղի թորելով, չգիտեմ, բիզնեսով, այստեղ այնտեղ, այդ փլուզվեց այդ կառույցը։ Շատ կարևոր է զարկ հովին եւ ոչխարները կցվրվեն։ Որպեսզի չցվրվեր, սկսեցինք մենք այդպես։ Մեկի տանն էինք հավաքույթ անում, բայց պատահում էր, որ հենց մի օր պետք է լեր տեղը տալ, դռները փակեինք, այդ այն հավաքում էինք դրան թեմը դուրսը զաբորից դուրս մնում էինք, սպասում էինք մարդ չկար, տխուր թողում գալիս էինք տուն։ Մեր մեջ առաջացավ ցանկություն մի տեղ լինի, շատ տեղ լինի մրգաշատում, էլի ու աղոթում ենք, որ Տեր գոնե տեղ տուր։ Հետո սկսեցին հավատացյալները շատանալ, տներն էլ շատանալ, տեղերն էլ շատանալ։ Ես մի քանի անուն հիշեցի, գրեցի ում անունը չի լինի, անկարծ կլինի չնեղանակ, շատերն են եղել։ Վարդուշ քրոջ տունը ինչքան հավաքույթներ արեցինք։ Միշտ այդ տանտները բաց էր ասու եկեղեցու համար։ Աֆրիկյան Սեդային ովքեր են հիշում, Տելման, Աֆրիկյան Տելմանի կնոջը, ինչքան են հավաքույթներ արել իրանց տանը։ Օրհնյալ տուներ եւ հրաշալի ծառայություններ են լինում։ Ազատ եղբորն ովքեր են հիշում, ողքի հետ ազատ եղբոր տանն ենք շատ հավաքույթներ արել։ Մեր տունն ենք շատ արել, վիդեո տասեր, աշխարհի քրոջ տունը շատ ենք հավաքություններ արել, իրանց զալդել մեծ էր։ Կողքը Մարգո քրոջ տունը ինչքան ենք հավաք, որ ասում եմ հիշում եք արդեն։ Հիշում եք։ Տիգրան եղբայրենց տունը շատ ենք արել հավաքություններ։ Ռայա քրոջ տունը սովետական ինչքան են գնացել ստեղից սովետական հավաքություններ արել, իրանք էլ են շատ գալիս։ Մամի եղբոր տունը շատ ենք արել, իրանք էլ մեծ զալուն էին։ Այսպես շատերը։ Հա? Ինչ? Սերժիկենց ասի, Վարդուշ քուրը Սերժիկի մաման է, էլի։ Ուսքես եկեղեցում ծառայություններ բարձրանալ, ծառայողներ, բայց ցավոք սրտի նաև բարձրացան խանգարողներ։ Ինչպես լինում է բոլոր եկեղեցիներում։ Միշտ ծնվում են նաև խանգարողներ, որոնք բերեցին բաժանություններ, վարկապետություններ։ Բայց հույսերս չկորցրեցինք, եկեղեցին շարունակեց աճել եւ զորանալ։ Տունը չէր բավարարում արդեն մեզ, կարիք կար, որպեսզի մենք ավելի մեծ կառույց ունենայինք։ Չմանրացնեմ, Աստված հրաշքով այս շենքը տվեց մեր եկեղեցուն։ Եվ մենք այս փլատակներ էր ամբողջը, դատարկ պանելներ էին, օգնեցին, սկզբից դրսից շատ օգնեցին, հետո մենք ինքներս մեր ուժերով ինչ որ կարողանում ենք, մեր եղբայրները անշահախնդիր արմեն եղբայրը շատ էր այն ժամանակ, որ նվիրվեցին Աստծո գործին, սրտանց էինք անում, որպես եւ Աստծո եւ որպես մեր տուն։ Հետո տեսնում եք բավականին մեծը արդեն այստեղ էլ չենք բավարարվում, չի բավարարում մեզ։ Ովքեր են ուզում, որ ես մեկ չի լայնանա։ Ողքի ստադիոնը պետք է անենք, ստադիոնը։ Ոմանք արդեն երազ են տեսել, որ ստադիոնում պետք է քարոզարվի։ Ահա, բայց որ ասեմ, մենք աղոթում ենք, Տերը մեր ճանապարհները հարթում էր, չէ, այսպես չի եղել։ Ճանապարհները մնում էին խորտուբորտ խոչընդոտներով, մեզ ուժ էր տալիս հաղթել եւ անցնելու։ Հիշեք, Աստծո ռազմավարությունը այսպեսին է։ Աղոթում ասպես Տեր ինձ համբերություն տուր, Տերը ուղարկում է փորձություն։ Ասպես Տեր ինձ համբերություն է ուզում, փորձություն ուղարկեցի։ Ասում է, որովհետեւ փորձառությունը համբերություն է գործում, համբերությունը հույս, եւ այդ հույսը ձեզ դատարկ ու անպտուղ չի թողնի, ամոթով չի թողնի։
Բարձա։ Այնպես որ դու որ կաղոթեկների ու անգարտ փորձությունա գալիս, ուրեմն բաժողությունն եկել է։ Դու շուտով մեծ հույսերի դեր մարդ կդառնաս եւ Տերը քեզ կդարձնի։ Հետո մենք սկսեցինք աշխատել։ Տերը քիչ բան տվեց մեզ սկզբնական շրջանում։ Հիմա կասենք, ինչի շատ չտվեց։ Քիչ տվեց, որ փորձի տեսնի դու քչի մեջ հավատարիմ ես, որտեվ Տեր ասում էր, քչի մեջ հավատարիմը մեծի մեջ էլ հավատարիմ։ Եթե դու ուրիշին եղածի մեջ կամ անիրավի մեջ հավատարիմ չեղած, ճշմարիտ է կամ ձերը ով կտածես։ Բայց կամաց սկսեց ավելանալ ու ավելանալ։ Հետո մենք սկսեցինք մեր ջանքը չդադարեցնել։ Ասենք ինչ անենք, մի հատ ավետարանական մի բան մտածենք անենք։ Սկսեցինք ձայնագրություններ անել։ Այն ժամանակ մեր ունեցած գործիքները այսպես թանկարժեք հրաշալի սրանք տեխնիկա է, դες չնայեք, սրանք լուրջ գներ ունեն։ Մի հատ ռադիո ուզել ունեինք, տզվզը որ այնքան որ ձեն էր անում։ Դրանով ավետարանություններ էինք անում։ Դրանով ձայնագրություններ էինք անում։ Այն բանկալոր մագնիտոֆոններից կար։ Ձայնագրությունները մտնում է տարածվում էր, մտնում էր Հայաստանի տարբեր տեղերում, ես եղել եմ Երևանում, իմ ձայնագրած բանը լսել եմ, գավական սոսիս իմ ցերն է։ Կամաց գնացի, առաջ տեսեք 48 ժամ դժոխքում այդ բանը դրել լսում էին։ Այսինքն օգտակար էր դառնում։ Հետո սկսեցինք քարոզներ թարգմանել։ Հետո սկսեցինք հոգևոր ֆիլմեր թարգմանել։ Հետո հերոստաեթերները զբաղեցրեցինք, գիտեք ինչքան եմ համոզել այդ հերոստաեթերների այդ տնօրեններին, որ համոզեմ, էսի տանք, կասետ տանք, բանիր տանենք, չգիտեմ ինչ տանենք, որ թույլ տամ կասետներ տնենք հոգևոր մարդիկ տեսնեն ռայոնում։ Սա աշխատանք էր, ջանք էր եւ նպատակն էր, որ եկեղեցին ավելանա։ Հետո սկսեցին մանկական ծառայություններ, պատանեկան ծառայություններ, երիտասարդական ծառայություններ։ Առաջին անգամ, երբ որ մենք լսեցինք Հիսուսի ֆիլմը կա, այդ ժամանակ մենք չէինք տեսել։ Վիդեոմագնիտոֆոնները նոր դուրս էին եկել։ Վիդեոմագնիտոֆոն չէինք էլ տեսել ընդհանրապես։ Մի օր կազմակերպեցին վիդեոդիտում հոկտեմբեր գյուղում, 100 ռուբլի տվեցին մի կինո նայելու համար, վիդեո բերեցին ամբողջ 6 ժամ Այն Հիսուսի կյանքը ֆիլմներ 6 ժամ ամբողջ գիշերը նստեցինք, նայեցինք Հիսուսի ֆիլմը։ Խնդիրն այն չէր, որ դերասաններ մարդ էր, խնդիրն էր մենք այնպես բավականություն էինք խաղում, այնպես կարոտ էինք զգում, այնպես հուզվում էինք այդ բաներից։ Հետո մի անգամ Երևանում 2 ժամանոց Հիսուսի ֆիլմը շատ ավելի լավ էր նկարահանված։ Մի քանի քույրիկների հետ գնացել էինք Երևան, նայեցինք, հալվել էի ես։ Եկա ասի Վազգեն ախպեր, այդ կասետից փող կտաս առնենք։ Դե այն ժամանակ եկեղեցու կարողությունը շատ չնչներ 150 ռուբլի էր այդ մի կասետը 150 ռուբլին այն ժամանակ մեծ փող է չխնայեց ինքը իմ համար եղել է հրաշք մարդ հրաշք հովիվ մեծ սիրտ ունեցող այդ կասետը գնացի առապ երեցի մենք սկսեցինք այսպես սկսել ենք մենք սիրահարվել էինք ինչ որ մի բան անելու վրա նաև որ անենք շատ անենք արագ անենք թող տարածվի հետո տեսնյակները շատացան ֆիլմերի նկարանությունները սկսեցինք անել, մենք սկսեցինք հիմա ունենք շատ ավելի լավ տեխնիկա, լավ ստուդիա սարքեցինք, որ գերազանց ստուդիա Հայաստանում շատ քիչ ստուդիաներ կան, պետական ստուդիաներ էս մակարդակի, ես չեմ ասում, եկեղեցիներից ոչ մեկը sense ստուդիա չունի, որ մենք կարողանում ենք ամենաբարձր մակարդակի կլիպներ նկարել, բարձր մակարդակի ֆիլմեր թարգմանել, ամենաբարձր որակներով։ Սրանք ձեռք բերեցինք։ Հասանք մի բանի, որ մենք էլ վիշ ենք ծռում արտասահմանի որևէ մեկի առաջ, որ մուրանք մեզի 10 անգամ թռցնեն կապիկի պես դեմները, որ մի բան օգնեն կամ անեն։ Թեկուզ տեղեր կան սիրով են արել։ Այլ մենք մերը կարողանանք ունենալ եւ մերով մենք ուրիշի օգնենք։ Մենք կարողացանք սրան էլ ասենք, բայց նրանք ջանքեր էին, ջանքեր, աղոթել, սպասել, փափագել։ Եվ դրանք լինում էին։ Եվ դա արվում էր եկեղեցու միջոցով։ Սկսեցինք անել թատերական ավետարանչություն։ Ովքեր են հիշում, մենք ինչքան թատրոն ենք այստեղ կազմակերպել Մարգար եղբոր գլխավորությամբ, ինքը ռեժիսորն էր, շատ սիրուն կազմակերպում էր։ Գիտեք, Մարգարին ինչքան ջանք էր թափում, երեխեքի կաշին քերթում էր այստեղ։ Լացասանում էր, բայց ինքը իր ուզածը ստանում էր։ Բեմեր մենք բանարեցինք, այս որ ասում ենք գրավեցինք, որտեղ խաղում են պետական թատրոններից ոչ պակաս մակարդակով։ Եվ մենք օգտագործում ենք ավետարանչություն որպես
Անցած անգամ ես մի անգամ ասեցի պետական թատրոնում, Պարոնյանի Երևանի պետական թատրոնում այն մութ տարիներին, որ ոչ մի պետական թատրոն չէր գործում Հայաստանի, Մրգաշատի եկեղեցին Հակոբ Պարոնյանի պետական թատրոնում Քրիստոսի խաչելիությունը բեմադրեց։ Դահլիճը լիքներ։ Ցուրտ, ոչ մի բան չկարող վարվել։ Երեխեք ովքեր են եղել այնտեղ, սա կան լմա ցերկ բարձրացեք, որ լացում էին։ Իսկականից արդյունքով լացում են։ Դու էր որը կարաս երեխեքը լացում են, չեն դիմանում ցրտին։ Բա Հայկը Քրիստոսի դերն էր խաղում, խաչի վրա գիտեք կիսամերկ էսեվի, խաչի վրա պետք խաչին։ Շատ դժվարություններով էր սրանք, բայց արվում էր։ Արդյունքը դառնում էր գերազանցից գերազանց։ Այդ Մրգաշատի եկեղեցին էր, ովքեր էլ Մրգաշատի հիմացել էին մեր եկեղեցին դեռ թատրոնում, անհավատներ, բանը վատ էին կա, թե ինչի մենք չեն կարողացի այդ հանգը դեռ նային։ Ըստ է չեն գալիս նային, բայց Երևանում ուզում ենք հանդեղ նային։ Բայց հետո այստեղ էլ եկան փառք Տիրոջը։ Հետո եղանք մենք Սևանում մի օրվա մեջ երկու անգամ մենք այդ ներկայացումը բեմադրեցինք, լիքը ծեփ ժողովուրդ է լսված, որ իր արդյունքներ տալիս։ Եղանք Արտաշատում, եղանք Արարատում, եղանք Վանաձորում, նորից Երևանում, մրցույթներ էին կազմակերպում երիտասարդական, միջեկեղեցական, դրանք վրա աշխատանք էր տարվում։ Հենց այնպես չէր լինում։ Ինչքան էինք չաչարվում, բրա Սամսոն ապստեղ չէ, երգ էին գրում, Արփիկ քուրն է երգ գրում, Սամսոններ գրում կային, երգահաններ, որ երաժշտություն էին գրում, որ մշակ էինք այդ բոլոր բաները, որպեսզի երգերն ավելանար, ցանկերն ավելանար։ Երկարանի երգեր կան, որ դուք չգիտեք էլ, որ ձեր եկեղեցու մարդկանցից է գրել այդ երգերը։ Աշխատում էին։ Դժվարությունները շատ էին, նախատողները շատ էին, բայց արդյունքներ էր դառնում շատ։ Մի անգամ համացանցում մեկը ինձ շատ կոպիտ հանդիմանեց, իմ ամենասիրելի, ամենամտերիմ մարդկանցից մեկը, արտասահմանում ապրող։ Ես ինչա դու էլ բան արեք էլի, յանի թողել եք հոգևոր բաները թատրոններով եք զբաղվի, լավ եկնես հանդիմանեց, այնպես տխրեցի, ասի, ախր մենք ինչ վատ բան ենք արել, սա բովանդակություն է, դու չես էլ նայել ընդհանրապես։ Ինչ վատ բան ենք մենք արել, երբ որ Քրիստոսին կարողանում ենք այս ձևով ներկայացնել ու մարդը սրա համար գալիս նստում լսում է։ Սա էլ ավետարանության մի այդ ժամանակ հիշեցի այն դեպքը, որ Դավիթը պարում էր Աստծո տապանակի առաջ, իր կինը մեր խողնասից մեծ սրիկայի պես ցածկոտում էր, էլի, դու թակավոր մարդ ես, բայց սազում էր։ Բայց Դավիթը մնաց Դավիթ, մեղքողը դարձավ անպտուղ։ Երբ որ մենք ավետարանություն էինք անում, մարդիկ այն ասում էին, ես ձեր արած ինչ է էլի, համերգ եք տալիս, էլի, մի հատ որ Նեհեմիային ասում էին, վաղվեսը որ վազից ձեր բարիչները որ փուլ կգա, էլի, փառք Տիրոջը, համերգ չէր դրանք։ Վաղվեսերն էլ որ վազում էին, փուլ չեկավ այդ բարիչները, Մրգաշատի եկեղեցին փուլ չեկավ, էլ ավելի զորացավ։ Երբ որ ավետարանական ժողովներ անում ենք, շատ դժվարություններ կար, գիտեք ինչի։ Ուրեմն գործիք չունեինք, որպեսզի այդ բանը կազմակերպենք, ամեն անգամ այդ մեի հոկտեմբերան իմ են ավտոյով որ կար, այդ 06 կար, այդ գործիքները դինամիկներով հսկայական սրանից մեծ դինամիկներ էին, երկու այդ դինամիկի չափ մեծ էին, բարձում էի ավտոն, բերում էի ծանր, ես ճողված կստացա այդ ծանրություններից, անում էինք նորից նույն երեկոն պետք է տանեի հասնեի, որ տայի այդ մարդուն այդ Տիրոջը, բայց արում էր այդ ավետարանությունները, մարդիկ որ ծաղրում են, մեր եկեղեցու անդամներից ծաղրում են, հիմա նրանք էս եկեղեցում չեն, ընդհանրապես եկեղեցում չեն, ծաղրում են, թե էս ձեր տվածը համերգ չէ, բայց համերգ չէր։ Հետո ամեն տեղ, որտեղ մենք բան արեցինք ավետարանական, այդ տեղում տասնյակ գոյացավ եւ ժողովուրդ հավաքվեց եւ եկեղեցին սկսեց շատանալ։ Հիմա զգում եք, որ եկեղեցին շարժվում էր, դրա համար ջանք էր պետք։ Եվ այդ ջանքերը կային այս եկեղեցու կողմից։ Հետո մենք սկսեցինք ուրիշ տեղեր տուն սարքել, Արևիկում եկեղեցու շենք սարքեցինք, շատ սիրուն, ճիշտ է, մի քիչ փոքրիկ, բայց շատ հրաշալի շենք, որ ոչ մեկից մի կոպեկ չենք խնդրել։ Մի անգամ Ղուկաս եղբայրն էր խաբար էր եղել, որ մենք շենք ենք կարողանում սարքել մեր ուժերով, զարմացել էր, $1000 ուղարկել էր, ասել էր, «Տար դու սետրագին ասա, ես էլ եմ ուզում մասնակից լինեմ», ասի, «Բեր, թող մասնակից լինի»։ Այսինքն այդ կարող արևադաշտում մենք օգնեցինք վերանորոգելու, շատ հրաշալի տեղ ստացան, հավաքույթներ անեն։ Այսինքն այդ եկեղեցիներ, որը սկսեց առաջ շարժվել։ Բայց արվում էր ջանասիրաբար, եկեղեցին աճում էր,
Հետո ունեցանք ամեն ինչի ամենալավագույնները, լավագույն կլիպներ, լավագույն ֆիլմեր, Բեզի կապիկներ ինչ ասես անվանեցին, բայց ոչինչ թող ասեն կապիկ կասեն, շուն կասեն, ինչ կասեն, մենք կարևորը մեր գործը անում ենք եւ մենք ջանք ենք անում, որպեսզի փոխադրվենք հաջորդ փուլ։ Ամեն ջանք գործադրեք, որպեսզի ձեր հավատի վրա բան ավելանա։ Եվ այսօր մենք էլ չենք խոսում այդ անելու մասին։ Ես ինքանա որ թեմայից համապատասխանում եմ, ամեն հատ ուզես ձեր հիշողությունը թարմացնել, ասենք, ուրեմն ամեն ջանք գործադրելով, ջանք գործադրելը կարևոր է։ Հակոբը մենամարտում էր Աստծո հրեշտակի հետ, չէ՞, հիշում եք։ Հրեշտակն ասում էր բաց թող, օրը լուսանում է բաց թող, թե ինչ սևիր բռներ, ես չգիտեմ, մեր իդի սևիր բռներ հրեշտակին, որ հոգեղեն էակ չէր կարող դրա ցերից բռնել։ Ասեց բաց թող, ասեց չեմ թողի, մինչև ինձ չորնես չեմ թողի։ Մի ամբողջ գիշեր կռիվ տվեց հրեշտակի հետ, հրեշտակը լուսաբոցին ասեց անգամ կպավ իր ոտքի ամուրաջիլին, թուլացավ այդ ամուրաջիլը, ամբողջ բանտյանքում Հակոբը դրանից հետո կաղ է եղել։ Այդ իր ոտը կաղ մնաց, թոփալ մնաց։ Բայց հրեշտակը ասեց սրանից հետո քո անունդ Հակոբ չասվի, այլ Իսրայել, այսինքն Աստծո հետ մարտնչող ու հաղթող։ Ծննդոց 32:28։ Ջանքը էսա։ Ես ինձ ով եղել որ ես այնպես կապարշկես տիրոջը, որ չթողես մինչև չորնի։ Յուրիկ ախպեր, չես հանձնվում, շարունակում ես համառությամբ, մինչև չորնես չեմ թողի, ամենավերջի վարկյանն անգամ կյանքի որ կա, մի թող, ասա չէ, մեն վերջի վարկյան արա, դերը կասի դու հաղթող ես, դու Հակոբ չես, դու Իսրայել ես, բարձ է, բայց ջանքը Աստված գնահատում է։ Մովսեսը, երբ որ Իսրայելը պատերազմում էր Ամաղեկի դեմ, հետաքրքիր մի բան եղավ։ Մովսեսը հենց ձեռքերը բարձրացնում էր, Իսրայելը հաղթում էր։ Դե մարդը չի կարա ձեռքերը երկար պայի բարձր, թուլանում է։ Ինչքան ժամանակ կարա ձեռքներդ բարձր պայես։ Այսինքն 10 րոպե կամանց չպահես հալա։ Որ գետաս ես ինձնից հետո ձեռքերս հենց բարձր թոքինս ժամացույցը պայի, դու էլ պայի։ Եղավ։ Չես կարողանա։ Հենց թևերը թուլանում իջնում էր, Իսրայելը պարտվում էր։ Բարձրացնում էր, Իսրայելը հաղթում էր։ Ահարոնը Օվրը տեսան որ այդպես չի լինի, գնացին օգնեցին, իրանք մտան թևերի տակ, Մովսեսի թևերը բարձր պայեցին մինչև իրիկուն եւ Իսրայելը հաղթեց։ Սրա իմաստը ինչ էր էլի։ Ինչի Աստված այդ ձեռքերի հետ կապեց իրանց հաղթանակը։ Ուզես ցույց տալ Աստված սովորեցնել որ ձեր ինձնից կախվածությունը պատճառ է դառնալու ձեր հաղթանակին։ Մի դադարեցրեք, մի թուլացրեք ձեր վեր պարզած ձեռքերը, ձեր աղոթքները, ձեր հավատը մի թուլացրեք եւ կտեսնեք որ կհաղթեք։ Այսպես կարող է հիմա ձեր ծառայողները կամ ձեր հովիվը, իրանք էլ մարդ են, դրանց ձեռքերը վեր պարզելը շատ կապ ունի վաղվա ձեր հաղթանակների համար։ Եվ կարող է ձեռները թուլանա։ Բայց խնդաս ասես, թուլացավ, տկարացել է, վախեցել է։ Մանա մարդ է։ Դու չես մտել այդ շատ տեղերով դուրս եկել, չգիտես թե ինչից հետո ինչն է։ Դու մտի թևերի տակ թևերը բարձրացու, ոչ թե ընկեք սրա նրա խելքին սկսեք անգամ ցածրացնել ձեր ծառայողներին։ Ձեր աչքին այդպես շուտ թող չցածրանան, ավելի լավ է ցես ոչ մեկը չի տա, հետո կհամոզվեք ձեր կյանքում։ Եվ այդպես հաղթում էին։ Օրինակ, բերեմ մեր հատ Եղիայի վրա։ Եղիան հիշում եք, որ զոհը պատրաստեցին եւ Իսրայելի ժողովուրդը Աքաբի գլխավորությամբ եւ ինքը Աքաբի մարգարեները, սութի մարգարեները ժամերով աղոթում էին, աղակում էին, ես իմ ճղրտում էին իրանց մարմինները, գոռում էին կրակ դուր, այդպես էլ կրակ չտվեց։ Եղիան էլ ձեռ էր առնում, մի քիչ ծաղրում էր, ասում էր ուժեղ գոռացեք, կարող է տեղա գնացեք, կարող է չգիտեմ կոֆե ախմում ինչ, եւ վերջ այսպես։ Ծաղրում էր, կրակ չեղավ։ Հերթը եկավ Եղիային։ Հիմա Եղիան պետք է աղոթեր, դու գիտեք Եղիան ասես արխային գրպանը դրածի պես էր, Եղիայի սիրտը ծտի սրտի պես թրթռում էր։ Հիմա ես պետք է ապացուցեմ, որ Եհովան է Աստված։ Բերես մի հատ ջուր լեսնել, ոչ եմ, այդ չմանրացնեմ, գնաց աղոթելու։ Ծնկի եկավ, գլուխն առավ ոտերի մեջ, անգամ իր ծառան չէր լսում Եղիան ինչ աղոթում։ Ինչ էր աղոթում, չգիտեմ։
գրված չի էլի, բայց ես ենթադրում էի, այս պատգամը որ պատրաստում էի, մեջ մտածում ասի, տեսնես ինչ աղոթած կլինի Եղիան։ Ես էլ ինչ կաղոթեի, ասեի Տեր։ Սրանց սուտ չաստվածը ոչինչ չկարողացավ անել, սրանց սուտ մարգարեներն էլ տեսան, որ Բաղաղը Աստված չէ։ Բա որ աղոթեմ հանգարց դու էլ չանես։ Լա ինձ ասեն սուտ մարգարե ոչինչ, բա որ ասեն իրանց Աստված էլ էր Բաղաղի նման ոչինչ չկարողացավ անել, ես ինչ անեմ այդ ժամանակ։ Որտեվ առաջ անգամ աղոթեց, ասես գնատես ամպը երևաց, եկավ ասես չէ։ Իա, ոսե չէ։ Մի հատ էլ գլուխ առավ ծնկների մեջ աղոթեց, ասես լա մի հատ էլ կնանայի պես չի եկավ ամպերը, եկավ ասես չէ։ Երրորդ անգամ չէ։ Ինչ էր աղոթում։ Դու ես շատ գիտեմ, տագնապի մեջ ընկած ինչ ասես աղոթում էր։ Եվ Տերը մարդու սիրտը տեսնում հասկանում է։ 7 անգամ այդ աղոթքն արեց, 7-րդ անգամ ասես լա գնատես էլի չերևաց ամպը, ասես մի հատ թաթի չափ ամպ երևում, ասես դե գնահակավին ասա թողնես իր կարգն ու փախնի։ Եթե 117 անգամ պետք լիներ նա կաղոթեր։ Սա նշանակում է ջերմերանտ համառությամբ պատասխան որ ես առնեմ։ Ես ասեմ ձեր շատ աղոթքները չեն կարևորը, 7 անգամը չի կարևորը, պատասխան առնելն է կարևորը։ Եթե Եղիան առաջի աղոթքից պատասխան առներ, երկրորդ աղոթքի կարիքը չկար։ Համաձայն եք։ Իսկ մենք շատերս, ես էլ եմ այդ սխալները շատ թույլ տվել։ Մի անգամ մարդու ուշադրությունը բերում ենք շատ աղոթքներ, շատ աղոթի, անձատ աղոթի, գիշեր դրեք աղոթի, դա արա, այդ մարդը մի աղոթքով կարող առնում էր, էլի, ինչի բերի դրեցիր 170 աղոթքի վրա։ Դու փչացրեցիր նրա հավատքը։ Որտեղ դու 170 անգամ աղոթել չես առել, իրան մի անգամից բերի դրիր քո վիճակին։ Եվ գիտեք, Հակոբոս 5:16-ից 18-ում ինչ է ասում։ Շատ զորավոր է արդարի ջերմերանտ աղոթքը ներգործելու համար։ Արդարի ջերմերանտ աղոթքը խիստ զորավոր է ներգործելու համար։ Ում ջերմերանտ աղոթքը արդարի։ Դու կարող ես շատ ջերմերանտ աղոթես, որ դու արդար մարդ չեղար, քո աղոթքը չի հասնի տեղ։ Արդար եղար ջերմերանտ չեղար, դա էլ է ահագին խանգարող։ Հաջորդը մի քանի օրինակ ասեմ ու վերջացնեմ։ Մի կին կար 12 տարի արյունահոսություն ուներ։ Երևի կանացի խնդիրների մեջ եղած վիճակ էր։ 12 տարի այդ անձնավորությունը քամվել էր ֆիզիկապես։ Քամվել էր նաև նյութապես, ֆինանսապես, որտեղ ասում եմ իմ ամբողջ ունեցվածքը տվել եմ բժիշկներին, ոչ մի օգուտ չեմ ստացել։ Հանկարծ տեսա, որ Հիսուսն է այնտեղ։ Մտքով մի բան անցավ։ Հիսուսը իմ միակ ու վերջի շանսն է։ Եթե ես սա հիմա բաց թողեմ, ել կարողա չունենամ ընդհանրապես, բայց Հիսուսին հասնելու համար ժողովուրդը խանգարում էր, որտեղ այնքան ժողովուրդ էր հավաքված Հիսուսի 4 բոլորը խռնված էր, որ հնարավոր չէր մեկ կողքերով այդպես հեշտությամբ անցնել։ Բայց այդ կինը պետք է անցներ։ Անցավ։ Ով է պատկերացնում ինչ ծևի անցավ։ Մեկին հրելով, մեկի թևի տակով, մեկի ոտի տակով, ես չգիտեմ ինչ ծևի։ Մոռանալով որ ես կին եմ վերջապես, մոռանալով որ ես մարդ եմ, մոռանալով որ մեկը կարող հերում ասում է ինչ ես հերում եք գնայան, ինչ ես ինքե ոտի տակ, հազարով մի բան կարող է լինել, ինքը ասում է մինչև չհասնեմ Հիսուսին, չեմ կարող Հիսուսին շատ մոտենալ, գոնե ասեմ ծերս հասցնեմ իր փեշերին, հանդերձների ես կբժշկվեմ։ Հասավ, վերջը մի կերպ հասավ ու բժշկություն եղավ իր մոտ։ Հիսուսը դարձավ, ասեց ով կպավ ինձ։ Աշակերտներն ասում են Տեր, այդով չկպավ քեզ, որ ժողովուրդը այսքան լսված ասում է, ասում չէ, մեկը հավատով կպավ, որտեղ ինձանից զորություն դուրս եկավ։ Այս կինը կծկված, խեղճացած, խոստովանեց, ասեց Տեր, ես էի, ասեց ով կին մեծ է քո հավատքը, դու բժշկված ես։ Սա ջանք էր նշանակում։ Եթե այդ կինը չջանար այդքան, որ գնար ասեր, դու կարծում եք նա կբժշկվեր։ Չէ։ Բարթողիմոսը որ լսեց Հիսուսը անցնում է, կույր էր, չէ։ Ինչ պետք է աներ։ Աչք չուներ որ տեսներ գնար։ Գոռում աղաղակում էր Հիսուս, Դավթի որդի, ողորմիր ինձ։ Հիսուս, Դավթի որդի։ Հիմա եթե ես մեկին ասի ով կարա դες մի բարձր ճպալով ասի Հիսուս Դավթի որդի, չեք կարա այդպես իր նման բղավեք, որտեվ ցավը ձերը չէր։ Իր միակ շանսն էր, գուցե եւ վերջին։ Եվ Հիսուս ասաց՝ «Բերեք իմ մոտ»։ Կողքից ասում են, չէ, ցույց մնա մի գոռա ձերը կտրում էին, բայց էջ աշիվ չէր։ Եվ որ դու խնդիր ունես, կարիք ունես, մի նայ որ կողքին հետ կասի,
քեզ չափավոր բայից եւ մի տուր բարձր մի աղոթի, ականջս ցաված ես մի արական բարձր մի երկի դու լավ սլուխ չունես, բանի տեղ մի տրեք։ Դու երգեք։ Ինձ էլ Տեր էսպես ասի ընտվի, ես էլ սլուխ չունեմ, բայց պետք է երգեմ։ Ես պատասխան եմ ուզում։ Ես ելույթ չեմ ունենում, որ ասեն դու սլուխ չունես, չմտնես երգչախումբ։ Եվ Տերը որ նրան ասեց լավ չէ որ շներին դանք հացես ասած չէ որ Տեր շներն էլ կերակրում են Տիրոջ սեղանից ընկած փշրանքներով անգամ այդ նսեմացումը իր անձի նա չվիրավորվեց այլ ընդունեց Տիրոջից օրհնությունը այնպես որ եթե անգամ կվիրավորեն էլ քեզ մի վիրավորվի եթե դու նպատակ ունես ստանալու կստանաս քո ջանքդ չթուլացնես եւ վերջի օրինակս Պետրոսն ու Շիղան բանդում էին ոտքերը կոճկի մեջ դրած գանահարված անդրները պատրված եւ հաջորդ օրը չէր բացառվում որ նրանց տանեին կախաղան հանելու կամ կրխատելու ինչ էին անում նրանք Ողոսներ թե Շիղաներ որներ ասեց արի աղոթք անենք մի հատ ինչ անենք տոկենք Տիրոջը շնորհակալ ենք փառք տանք օրհնենք բանտարկյալները լսում ես մի խելառները այսքան ծիծու ջարդի մեջ արի լվային արի ոտներն դրածա կոճի մեջ լայսի ոնց են երգում եւ հարցածային նրանք Քրիստոսի մասին նաեւ վկայում էին բանտում որտեվ դրանից հետո ոչ մեկը չփախավ բանտից ոնց էին աղոթում ջերմերանդ էին աղոթում այսինքն ջերմերանդությունը մի դադարեցու եթե նույնիսկ անգամ քո վիճակը ասկի ջերմերանդի վիճակ չէ ծեծված, ջարդված, շատ բաներ կորցրած, հույսդ կորցրած երևի, այլ Հակոբի պես կարողացի տվել նույն խոսքերն ասել. Տեր, մինչև չորնես չեմ թողնի։ Մինչև չորնես չեմ թողնի։ Պարզա։ Սա այն խոսքը, որ ամեն ջանք գործադրեք, որպեսզի ավելացնեք ձեր հավատքի վրա ինչ առաքինություն։ Հաջորդ անգամ Տերը կամենա ողջ մնանք, հաջորդ անգամ չեմ ասում հաջորդ կիրակի, շարունակենք առաքինության մասին, տեսնենք ես մեզ ուր է տանում, սա մեր հոգևոր տան կառույցն է, նույն պատերն է, ես պետք է շարեմ, ես պետք է իմանամ ինչպես եմ շարում, Տերը օրհնի ձեզ։